ապա երկչուհի Աստղիկ Սաֆարյանն այն երջանիկներից է, որոնք գիրանալու խնդիր չունեն, երբեք էլ չեն ունեցել։ Երկչուհին վստահեցնում է, սիստեմատիկ չի հաճախում մարզասրա, բայց արդյունքում տեսնում ենք մարզված բարեմաստություններ։ Ինչպես, պատասխանում է Աստղիկ Սաֆարյանը. Ինքսի մարչև ինչ որ չեմ դրել սահմանափակումներ, գիրացնող ուտեստներ չուտեմ կամ ինչ որ ժամային սահմանափակումներ երբեք նման բան չի եղել, սպես միշտ հանգիստ թողում եմ ինձ հանգիստ տեսանկյունից։ Դպրոցական տարիներին հաճախել եմ մեծ թենիսի մի որոշ ժամանակ, սիրում եմ ձիավարել, սիրում եմ լող, հաճախ եմ լողում և ավելի շատ ինքս ինձ վրա նկատել եմ, որ բնականաբար երբ ծովում ես լողում, այդ աղի ջուրը բնականաբար քեզ պահում է, հա, ջրի վրա, բայց երբ որ լողավազանում ես լողում, ավելի կրկնակի ջանք ես գործադրում, որպեսզի դու ինքդ կարողանաս տիրապետել ջրի վրա։ Երբեք ոչ մի դիետա, բացառությամբ նախատեսահոլովակային երորյա աշխատանքը, մի քանի օր առողջ ու համակարգված սննդակարգ ու կողքից էլ այսպես ասած թեթև մարզումներ, Աստղիկ, բախտը իրոք որ բերել է։ Նախատեսահոլովակային փոքրիկ այսպես երորյա դիետաներ կարելի ասել պահում եմ, որպեսի տեսահոլովակում նկարահանումներին ավելի ազատ լինեմ և ավելի ինքնավստահ լինեմ, բայց այն ու ամենայնիվ այդ սահմանափակումները, այդ մեղավորության զգացումը կարծում եմ շատ ավելի վնասակար է, քան երբ ուղղակի վայել ես այն ինչ կա, հա։ Լողափի սեզոնն արդեն սկսված է, այնպես որ քաշի նվազեցման ու պահպանման մասին հայտնիներից մի քանի պրակտիկ խորհուրդը չի խանգարի։ Չպետք է ինքդ քեզ արհեստականորեն սահմանափակես, եթե իհարկե այդ խորհուրդը չի տրվել բժշկի կողմից կամ ասենք թեկուզ քո անհատական տրեյների կողմից։ Դա անում եմ միայն այն ժամանակ, երբ հոգեպես կարիք եմ ունենում ֆիզիկապես մարզվելու, որովհետև իրականում ամեն ինչ էստեղ է։